այսպիսի քաղաքական եւ արտաքին քաղաքական քայլերի համաձայն են իրականացնում այդ ամլիճը կանխելու կամ դրա մասին աղքատող տեղեկատվություն անելու համար։ Եվ վերջո լաչինի հետ կապված մի շատ կարևոր պնդում եմ անում։ Ինչն է մեզ հանգարում այսօր, հենց այսօր, կազմել մի միջազգային լրատվական գործունեության խումբ, օրինակ հրավիրել BBC-ից, New York Times-ից, աշխարհի հռչակ 5-10 լրատվականներից կանչել մի լրագրողական խումբ, ովքեր կգնան հենց տեղում, կնյութականացնեն այն ամբողջ պատմամշակութային ժառանգությունը, որը այս պահին առկա է, որպեսզի հետո չասենք չեն կարողանում UNESCO-ի finding mission-ը բերել, որովհետև Ադրբեջանը թույլ չի տալիս, իվան այս պահին ինչն է մեզ հանգարում, որպեսզի մենք կարողանանք այդ ամբողջը վավերագրել, դուրս հանել խաչքարներ, քանի որ մենք բոլորս գիտենք, որ ցավոք սրտի վանդալիզմի ենք, մշակութային վանդալիզմի ենք ականատես լինում և դա շարունակական պրոցես է լինում, այսինքն հիմա մի կառուցողական առաջարկ գոնե վավերագրենք, փաստագրենք այն ամենը, ինչ հետագայում կարող է մեզ համար մեր ձեռքում իրեղեն ապացույց լինել մեր իրավացիությունը փաստելու համար։ Եվ վերջում, իրապես շատ է խոսվում խաղության դարաշրջանի մասին, ես նոր բան ասած չեմ լինի, անեմ այն պարզ պնդումը, որ բոլորն են խաղություն ուզում և բոլոր պատերազմները մի օր ավարտվում, բայց արդյոք դա իրատեսական է այս փուլում, երբ մեր հանդեպ ակնհայտ հայրատյաց քաղաքականություն է պատվում, և արդյոք հնարավոր է քաղաքություն, միթե այն քաղաքական դիվ չէ, եթե այն լինում է միակողմանի փոխզիջումների միջոցով, իսկ Լաչինի միջանցքի հետ դրվագը հերթական միակողմանի զիջման ապացույցն է, այսինքն քաղաքությունը հնարավոր է բացառապես փոխզիջումների երկու կողմերից կատարվող քաղաքական զիջումների, գնահատականների, որոշումների միջոցով։ Երբ գործ ունեն պարզապես միակողմանի զիջման հետ, այդ դեպքում խաղություն չի լինելու, քանի որ ցավոք սրտի մենք այդպիսի իրավիճակում ենք հայտնվել, երբ դիմացին ամեն մի զիջումից հետո ակնհայտորեն ցույց է տալիս ավելին ցանկանալու իր հավակնությունները և նպատակները։ Ուստի պետք է մեր հասարակությունը այս հարցին ևս իրազեկ և տեղեկացված լինի, որ նման բարական խաղության մասին տերմինները պարզապես կարող են քաղաքական միֆերի շարքին դասվել և այդպես էլ իրականություն չդառնալ։ Այդ տեսակ Անդրանիկ Քոչարյան և հետո Մանուկյանը ասում, որ հարաբերակցության նման զարգացումը դա նախկիններից են ժառանգել, իսկ ծնհատական ու ինչպիսին է դիտում։ Կներեք կոնկրետ անուններ նշեցիք, բայց ԿՊԿ-ն շատ պատգամավորն է, շատ իշխանական ներկայացուցիչներ, շատ հիմար բաներ են խոսում, որ դեռ նախկիններից իրենք ժառանգել են երկու փոքրիկ, բայց շատ հրաշալի պետություններ, հայկական պետություններ, նախկիններից իրենք ժառանգել են Հայաստան, Արցախ և Սփյուռք, հրաշալի կամուրջ, որը իրենք ավիրել են, նախկիններից իրենք ժառանգել են հաղթանակած երկիր, նախկիններից իրենք ժառանգել են այնպիսի բանակ, որը որ տարածաշրջանում հարցեր լուծում, կոնկրետ հարավային Կովկասում հարցեր լուծող մեր տարածաշրջանի մասին խոսքում ամենամարտունակն է։ Իհարկե մի քիչ սխալ է, ես ինքս չեմ սիրում, բայց ստիպված եմ մեր հակառակորդ երկրի հարևան երկրի Իրան Ալիևի բառը մեջ բերել, որ ինքը 5 միլիարդ հանոց մեր բանակն է կոտորել այս պատերազմին, իսկ դա եղել է Նիկոլ Փաշինյանի ժամանակ։ Այդ նախկիների թեզ արդը պետք է մոռանալ, որ իրենք նախկիներից են ժառանգել, չգիտեմ ինչ են արել նախկիներից, մենք ունեցել, մենակ աստվածքան նախկին մինչև 2018 թվականը եղած Հայաստանի Հանրապետությունը հետ կր, եթե դեպքում պտենց կարելի որ չարվել։ Հիմա կփորձեմ նաև համակարծիկությունս և այլ թեզերով խոսեմ գործընկերոջս Նարինեի արտահայտած մտքերին, այո, Լաչինի միջանցքը բերձորի միջանցքը, որ հանձնվում է, դա մեր կյանքի ուղինը։ Ուրեմն խոսենք խաղաղությունից, ասելիսի ժամանակ են չես այդ տարբեր մանիպուլատիվ լեզվիներից և խոսենք մեր միջազգի մասին, հա Պետրոյի մասին։ Նայեք, Նիկոլ Փաշինյանը անդադ շեշտում է, որ մենք շրջապատման մեջ ենք, Արցախը ես իր դա բեռ էր, Արցախ հանրապետությունը փորձում է արդեն ստեղծի ապաբլոկավորում կամ դա փորձում է գոնե հասարակությանը մատուցի այն ինչ ինքը որ հիմա անում է, կամ իր քաղաքական թիմը անում է։ Եթե տնտեսական ապաբլոկավորման մասին այդքան հենց է խոսում են, այո, ինչպես էին գործակերն այն նշեց, ինչու կյանքի ուղին մասին, վերջորի մասին այդքան մաչելի, հնչեղ չի խոսվում և այո, ինչու չեն հրավիրվում միջազգային լրատվականները, միջազգային հավությունը, որպեսզի հասկանանք կյանքի ուղին է կարևոր տնտեսական, կամ այն ճանապարհը, որը պետք է լինի ալտերնատիվ, որ անցնելու անտառների
սարերի եւ ծորերի միջով։ Ինչպես է երաշխավորվելու այդ ուղու հա Արցախ Հայաստան կապի կամ Արցախում մեր հայրենակիցների Հայաստան եւ Արցախ գնալու անվտանգությունը նորից գցելու խաղապարների կերպանը, նորից ինչ որ դեպքերի աստվածջանի, հա, այդպեսին լինել, բայց ինչ որ վատ դեպքերի հետո ասելով որ ռուս խաղապարներն են մեղավոր, ռուսներն են մեղավոր, ինչով է ինքը մտածում, ինչ խաղաղության են գնում այն երկրի հետ, ինչ դելիմիտացիայի դեմարկացիան անում այն երկրի հետ, որ ինքը հենց ասկիսում ասում է պատերազմի պատասխանը նորից։ Կարող է երեքովից չի, կարող է երեքովից չի, բայց պատերազմի պատասխանը։ Ինչ պայմանավորվածության կամ խաղաղության են գնում այն երկրի այն հակառակորդի հետ, հարևանի հետ, ճշտամու ոչ կուզեք ղեկավարի հետ, ու ինքը հենց ասկիսին ասում է, որ մենք Եվրոպայում փորձեցինք այնպես բարիշել, որ նոյեմբերի 9-ի կնքած երկրակող համաձայնագրի շնորհիվ, որ պետքակերիները վերադարձվեն, ինքը խոս տվեց, ասեց, հա, թե Եվրոպան խոս տվեց, որ հա, հետ կգա, հետո հետ չեք կան, այո, մենք արձանագրեցինք, որ ինքը իրախացումը չի կատարել, ինքը փորձեցին վրա գցի դա, ես հետքեցի, հա, ում հետ է գնում խաղաղության։ Խաղաղության ինչն է արշավությունը, թե միանգամից մայրամուտքը։ Խաղաղություն մենք ուղղակի չունենք կնքելու նման երկրների հետ, նման պատմողական, նման զիջողական, երթական անգամ ամսի մեկին, որ պետք է զիջենք պարասներ, նման պատմողական կեցվածքով մենք ապագա չունենք, իրոք այն ապագա կա, իրանց կարկախոս ընտրությունը, ուղղակի ապագա չկա իրանց, այդ ռոպեշուկ պետք է ազատվել իրանցից, իր ասուլիսին խեղմքի չկուզում առադարնել, որովհետև իրա ցանկացած ասած, ցանկացած ասած եզրու, ցանկացած ասած համոզմով ուղարկի մանիպուլացիա։ Իրականում ինքը չի ասում, այն ինչը որ կա, այո, ես նաև եթե համաձայնում, մենք ամենավատ նորություններ ենք, կամ ազատերի ենք ստորագրում, հա, ազատի ովքեր ստորագրում, հենց նա չէ պարտահական, մենք իմանում ենք մեկ կամ երկու օր առաջ որ չենք հասնում, պատրաստվենք, ասվածություն չի հասնում, պատրաստվենք, ինչ է կատարվում պետությանը, ինչ է լինում, ինչ է լինելու ապագայում։ Իսկ իրենց կրկական պատմողները կամ արդի սկզբին, հա, որ նախկիների մասին զրուցում, թող մտածեն հիմա իրենց իշխանական վարվելակերպի վարքագծի մասին, որովհետև մենք այս Հայաստանը շատ փոքր, մենք բոլորս ապրում ենք այստեղ, մենք տեսնում ենք ԿՊ-ն արդեն փորձում է տեղավորվի նույնիսկ լուսկ ու բիզնեսից մինչև ինֆրաստրուկտուրի բիզնես։ Ինչը Պոլիպեդը մենա, ինչը Ոսկյան մենա, թող իրենք իրենց մասին մտածեն, իրենց խոստումները 2018-ի իրենց կերտ հեղափոխությունը, այս հանրազավթում ինչ խոստումներով եկան ու ինչ են տալիս հիմա հասարակությանը, մարդիկ գտածին քվեարկեցին իրենց այլ խոստումների համար, ինչի վերածեցին երկիրը, միայն տարածներ հանձնելով, 5000-ից ավել հայորդների կյանքեր հանձնելով, 10000-ից ավել խեղված ճակատագրեր հանձնելով, դա չի խոստում, այլ բան է խոստում, ուղղակի պետք է ազգը սահմանից իսկականես մեր իրավիճակում է հասցրել մեր ազգին, որ գիտեք խնդրում ինչ որ ուղղակի չենք հասնում այդ հերթական հարվածներից դուրս գալ, ու մենք չենք կարող կենտրոնանալ, որ մենք միակ խնդիրը Նիկոլ Փաշինյանը եւ իրան իշխանությունից հեռացնելով բազմաթիվ խնդիրներ ուղղակի դրական են։ Ծերծորի միջազգի խնդիրներ տեղի կգտնվում, որովհետեւ Միսկի համանախագահ Միսկի խաղում երբեք չի քննարկվել, Բերձորը այլ ալտերնատիվ ուրեմն ճանապարհ փոխարինելու Լեռնային Ղարաբաղի հարցը, Արցախի հարցը տեղը կընկնի, որովհետև բազմաթիվ արդեն ուդ Միսկի համանախագահները շեշտել են, որ Արցախի հարցը պետք է լուծվի, պետք է խաղաղություն ինքնորոշման իրավունքը պետք է լինի, Մադրիդյան սկզբունքների մեջ ինքնորոշման իրավունքը, որը համապատասխան է կոռուպցիան, որը որ արմատախիլ էր արել ճակատամուտից, ասաց Նիկոլ Փաշինյանը, դա էլ կլուծենք, իհարկե արմատախիլ չենք անի, դա պոպուլիստական արտահայտություն է, բայց պայքարել զեկով հարցեր չէին լուծելու իրեն իշխանության ժամանակ, մի քանի օր առաջ են արդեն իրեն հայերելու համար երեք երիտասարդներ գնդակահարվել, մի քանիսը վիրավոր հիվանդանոցում, մինչ այդ իրեք վիրավորելու համար իհարկե քրեական ազգերկու կփորձում է տեղ ունեցել, որպես իրավաբանք ասեմ, դա արհավիրք է, ուղղակի քրեական պատասխանատվության ենթադրում իշխանավորում վիրավորելու համար,
ամսի 1-ից դուրսական սեկտորական իրավունքով դրական պատասխանատվության նորմը, ոնց հասկանում եմ, հաստատ են դարձից տալիս արդեն վիրավորակի համար կապահովել նորմի չորավելի ոչ թե դրական պատասխանատվության դետականություն։ Ինչ որ մեկը խոսանք, էլի որ խնդիրներից խոսանք, հասկանանք, ասենք լավ, արդյոք Նիկոլ Փաշինյանն ամեն խնդիրը։ Որտեղով եք անք, ինչ ամեն խնդիրը, պետք է ներառասնենք, պետք է ներառասնենք փողոցով, ինքը երբեք չի գնալու ուսը։ Պետք է մոռանանք ուղղակի ընտրությունները, որ այդ ձևով կա հասարակության ոչ ինքը ուզոպասել ամեն ինչ, կտան ուզոպասել ամեն ինչ, ասենք ծովի պետից, բիզնեսի ցանկացած պաշտոններից, կամ պատգամավորական, մարզպետական, համայնքային, մունիցիպալ, թե համապետական, ամեն ինչ ուզում ասելը, ուզում ամբողջությամբ Հայաստան ուզում ասել, չգիտեմ ուր տանում, բայց գիտեմ, Հայաստանը տանում է Էրմենիստան, Թուրքիայի վիլայը, իսկ Արցախը ամբողջությամբ ուզում ասել Հայաստանը։ Ուղղակի իրոպես պետք է համախմբել, նույն դիմադրության շարժումը կլինի, այլ շարժում կլինի, այլ ուժ կլինի, որ պայքարում է այս կապի դուրատները են համախոգները իրենց շուտ հատասնել ու մեր բոլոր խնդրներին կվերջացնենք։ Իրենցից հետո այն ծառայանում են։ Բայց իրենցից հետո մենք խնդիրները ուղղությամբ ոչ թե նստելու են ու խնդիրներից խոսանք, ակնել, որ ամեն օր տարբեր խնդիրներ մինչև պետականության կորստի, ազգի կորստի, չգիտեմ, հավատքի դեմ պայքարի, ընտանիքի դեմ պայքարի, մեր ավանդույթների ու արժանապատվի դեմ պայքարի, սենց ուղղակի այս 4 տարին ու դժոխային երիտասարդների համար ավելի մեծ ասակային համար ուղղակի դժոխային ասել ենք այս 4 տարին և պետք է ուղղակի ավարտակցություն ստանալ ծավալ արդյունք։ Իսկ եթե պատմանը խոսում են նախկին այդուք խոսեցիք, որ կյանքի ճանապարհն է, հա, փաստացի Նիկոլ Փաշինյանը կտրում, այնինչ չի անում իշխանությանը, արձանագրեցինք, իսկ ինչ է անելու ընդդիմությունը, եւ ինչ ակնկալիքներ դուք ունեք, հա, հենց դիմադրություն շարժումից կամ քաղաքական լիդերներից, որևէ կերպ կարողանալու ենք կասեցնել, թե վերջորդներ են կորցնելու, ելի արձանագրենք, որ հերթական անգամ Նիկոլ Փաշինյանը հաղթեց, մենք պարտվեցինք։ Խնդիրը այստեղ նաև դիմադրության շարժման թեկուս կարճաժամկետ, հա, թեկուս երկարաժամկետ, որ դեպքում էլ նայենք, հա, դիմադրության շարժման չունի վարչապետի թեկնածու, չունի, չի առաջարկել ինչպես այդ բոլորն։ Խնդիրը սա է, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը մեր համար մահապատիժ չի, այո, մեր հայկական պատմության մեջ, իսկ մեր հայկական հարուստ պատմությունը բազմապիսի տխրարճակ և հակառակը նաև շատ հաղթանակած էջեր ունի, բայց միակ կապիտուլյանտը սա է, այս Նիկոլ Փաշինյանն է, բայց միևնույնն է, այս կապիտուլյացիոն փաստաթուղթը ստորագրած մեր համար մահապատիժ չի կարելի դաշնակցել։ Գոնե այն կետերը, նույնիսկ այդ չարադաստիկ թղթի, որ մեր համար հայերի համար, հա, շահավետ են, չեն ի կատարածվել, չգիտեմ ինչ-որ տարբեր մանիպուլացի բաներով։ Իսկ կյանքի միջանցքից և այլ բաներից խոսելուց ես ասեցի իմ կարծիքն է, որ ով էլ որ կլինի Նիկոլից հետո, իսկ դա միանշանակ շատ շուտով է լինելու, ով էլ կլինի իշխող ուժը կամ վարչապետը ժամանակավոր ժամկետ, չգիտեմ, ամեն դեպքում պետք է հարցը բարձրացնել Մինսկի ձևաչափում, որտեղ կոնսենսուսը, ոնց որ ասացին գործընկեր տարիներ, կա, իսկ այդ կոնսենսուսը կա ԱՄՆ-ի և Ռուսաստանի միջև, նաև ֆինանսական չմոռանանք, իսկ ԱՄՆ-ն և Ռուսաստանը այս պայմանության երևույթի եզակի հարցն է, որ ինչ որ այդ հարցի շուրջ կոնսենսուսի մեջ է, տարածաշրջանում պետք է խաղաղություն լինի, Արցախը, հա, պետք է ինքնորոշվի, այո, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը պետք է վերականգնի, այդ 7 հայտնի կամ 5 պլյուս 2 հայտնի շրջանների մասնախոսքի գնում, բայց միևնույն է, եթե Արցախը ինքնորոշվում է, և այդ 7 շրջանների մեջ նաև Բերձորը, Լաչինն է մտնում, այդ կյանքի օրենք չի լինում, նոյեմբերի 9-ով կնքված 5 կիլոմետր երկարությամբ, այլ լինում է ավելի լայն լայնությամբ, հա, կամ չի լինում այնպես, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ին դու ստորագրում ես այդ 5 կիլոմետրանոց ուղին, հա, կյանքի ուղին, որ պետք է կապի Արցախը Հայաստանի հետ, հետո գալիս է 2022 թվականի ուսումը և հասնում ես Բերձորում, պետք է ալտերնատիվ ճանապարհ գտնես։ Այսինքն, այն միջազգային հանրություն կոչեցել է, իսկ ԱՄՆ-ն և Ռուսաստանը հաստատ, եթե երկուսով հետ մեկում համաձայն լինեն, ինքը միանշանակ կարելի ասում է միջազգային հանրության կարծիքն է, եթե դու ունենում ես Լաչինի միջանցք, որպես Արցախ Հայաստանին հետ կապող, իսկ Արցախը ես ասում եմ նաև Շուշին և Հադրութամ միտ
ներառյալ։ Ուրեմն նախ լաչին ունենում ես 5 կիլոմետրից ավել լայնության, նախ ավելի ապահով ես ունենում այդ ճանապարհը գնալու տվյալ տարածաշրջան, և երրորդ ամենակարևորը ունենում ես ոչ թե միայն ռուս խաղաղապահների, այլ նաև միջազգային հանրության կողմից համաձայնեցված խաղաղապահների կամ ինչ-որ այլ ստուգիչների կամ ինչ-որ այլ ֆորմատով այդ ճանապարհը ունենում ես ունի անփոխարինելի արվում, այսինքն ընդդիմությունը գալիս է ասի, որ այո, Արցախը չի դիմելու Ադրբեջանի կազմում, Արցախը ունենալու է կապուղին Հայաստանի հետ, և Արցախի հարցը դեռևս պատված չի, ինչպես հայտարարում է Ադրբեջանի նախագահը։ Մեկ հավելում էլի, մեկ օր ժամանակ մնացա, որ է նշվում կոնկրետ հուլիսի 1-ին, Բերձորի համար ճակատագրական է, հուլիսի 1-ին նոր լինելու է հանրահավաք, ինչ կարող ենք ակնկալել, արդյոք ուշացած չեն ստացվում նաև ընդդիմությունը։